Доброе счастье, мои дорогие. Ռուսախոսը վեր իր արա, ռուսկոязիչնի։ Երեխեք այս տապուշկաները, որ հագնում եմ, դառնում եմ 1.90։ Հələ նայեք, այ այստեղից է, հիմա այս հոկաները հագա, այ այստեղից եղավ, այսինքն ինքը մոտ մի 5 սանտիմետր բարձրանում ես։ Սիրելիներս, ինչպես եք, հուսով եմ, որ ձեր մոտ ամեն ինչ նորմալ է։ Այսօր ձեր անայտիչկա, քանի որ արդեն պեչենիներն ավարտված է եւ իմ ամուսինը գնում գալի մի հատ հանում ուտում է եւ սա շատ լավ տարի է, այսօր քրոջս աղջիկն է գնաց գնեց, ես որոշեցի այսօր պատրաստեմ մի նորություն, որը դուք բոլորդ կարող եք անել առանց թերմոմիքսի, առանց միքսերի անգամ եւ ես ձեզ հերթականությունը կգրեմ, որպեսզի դուք ձեռքով իմանաք, այսինքն սա մի խմոր է, կներեք կտրվեց, հեռախոսը զանգում էի, այսինքն սա մի խմոր է, որը պիցզայի խմորի նման է ստացվելու, որովհետև գրդնակով պիտի բացենք գրդնակս անեմ։ Մեզ ինչ է պետք լինելու այս հրաշք խմորեղենի համար։ Իմ համար շատ զարմանալի էր, որ մի վայրկյան ժողովուրդ ջան, երեխեք այս մոծակները նոր ամենից են դուրս եկել, ես էլ այն մոծակի բանը փակեցի, մտածելով, որ ճանճերը չեն մտնի, բայց ինձ լավ արև մեր մոտ այսօր։ Այս խմորեղենի մեջ շաքարավազ չկա։ Կա շոկոլադ 100 գրամ, եթե չեմ սխալվում։ Կա շոկոլադ, ես սա ուղղակի պատրաստել եմ ուրիշ խմորեղեն, այնի մենք սիրուն են էներգետիկ պեչենիները, դրա համար եմ բերել ընկույզը։ Մեզ պետք է կարակ, մեզ պետք է վանիլին, մեզ պետք է շոկոլադ եւ ամենակարևորը մեզ պետք է քնջութ։ Ըստ ձեր ճաշակի, բադամ չունեք, ուրիշ ընկույզ արեք, բայց ինքը պահանջում է բադամ։ Հիմա ես ձեզ ասեմ, գնանք մոտիկանանք մեր հրաշք ապարատին եւ տեսնենք, թե ինչ է պահանջում։ Քանի որ ես երեկոյան, որ մեկ նստում եմ, ասեմ, տեսնեմ վաղ ինչ պատրաստեմ ամուսնուս համար, հեռախոսով ես այն նայում եմ, գրում եմ լիստը եւ գցում եմ միանգամից իմ թերմոմիքսի ապարատի մեջ եւ առավոտյան որ արտանում եմ, էլ չեմ ման գալիս, միանգամից արդեն կա։ Հիմա ես այն լիստի մեջից մեր ռեսեպտը, մեր ռեցեպտները, լիստը եւ լիստը վերջինը գցել եմ սա։ Մի վայրկյան իջացնեմ, որպեսզի դուք տեսնեք, նայեք։ Ուրեմն սա ես գցեցի, այս նկարը տեսնում եք։ Մի վայրկյան, այս նկարը։ Խմորեղենը պետք է լինի այսպես։ Հիմա ես արդեն պիտի սխմում եմ վրան եւ արդեն կգնանք եփելու խմորեղենի եփման process-ը։ Ասեմ ձեզ սիրելիներս, շատերի հետաքրքրում է այս ապարատի անունը Thermomix է, հեսա գրած է, տեսնում եք։ Thermomix եւ Société Vorwerk, այնպես որ կարող եք գնել եւ ինչպես ասեցի, հեշտացնեք ձեր գործը։ Սա կարող եք անել ամբողջովին ձեռքով։ Ուղղակի ես ունեմ, ինչու տանջվեմ։ Ահա, ինչ է մեզ պետք սիրելիներս, այ այսենց անենք, որ տեսնեք։ Ուրեմն մեզ պետք է commencer à cuisiner 50 գրամ սև շոկոլադ կտրտած, բայց քանի որ եթե դուք չունեք շոկոլադ, ես այսօր որոշեցի անեմ կաթնայինով, իմը արդեն կտրտված է, այսինքն այս էտապը անցա ես։ Անցնում եմ, որովհետև ինքը ձեր շոկոլադը կտրատում է 100 գրամ ամանդը քրու, բադամն էլ է ջարդում, բադամը եկեք ջարդենք, որպեսզի էլ ձեռքով չանեմ, տեսնենք ինչքան է ուզում, 100 գրամ բադամ է պահանջում, երեխեք ջան, բադամ, այսինքն նուշ է, էլի, հանկարծ մարդես էլի, չնեղանակ ժողովուրդ ջան, նրանք ովքեր նեղած կուտեն, էլի, մի նեղացեք էլի, որպեսզի ձեր օրգանները չնեղանա, պահեք լայն, ընդարձակ, գոջի։ Հիմա նայեք ժողովուրդ, ես տեսնեմ հələ փորձում եմ, ձեռքով ավելի լավ է կտրտվում, որտես այս կտորներն ընկնում ատանի տակ, բայց եկեք մի հատ հələ փորձենք ջարդել Thermomix-ով, ինչ կատեգորիայի է ինքը ջարդում, եւ պատրաստեմ ես հիմա իմ մի վայրկյան երեխեք ինձ զանգում են, Սիրելիներս, ես ինքը պահանջեց 10 վայրկյան, բայց ես
գերադասեցի այս ձև լինի, շատ մի քիչ խոշորոտ լինի եւ արեցի ընդամենը 4 վայրկյանում, ախր 4 վայրկյան։ Բայց սա ասեմ ձեզ, որ շատ ավելի հետաքրքիր կլինի եւ ավելի խոշոր լավ կլինի, ձեռքով կանեք։ Սա ուղղակի փորձեցի էլի։ Transférer dans récipient avec le chocolat haché. Voilà. 80 գրամ 80 գրամ կարակ ասում երեխեք ջան, բայց կարակ ասում մի քիչ ինչ ասում beurre doux en morceaux, non 80 գրամ ես ասեցի հալածում է, բայց չէ։ Ինքը պահանջում է, որ կարակ sense ոչ շատ հալած, բայց նաև ոչ շատ սառացած էլի։ Այսպես նայեք։ 80 գրամ։ Եվ պատկերացեք կարակի մոմենտներ ա քիչ լինի։ Հիմա չգիտեմ ես սա ինչ է իրանից ստացվելու, բայց տեսքը վատը չէր, տեսքը լավն էր։ Եվ ամենակարևորը շաքար չկա։ Յատակրակը։ Չնայած ես այդքան շատ չեմ ուտում, ել եմ ասում, պատրաստում եմ ամուսնուս համար, որտեղ ինքը որ տուն ա գալի, ռամբոս կողմերի մոտ մտնում դուրս գալի, ձեռի հետ խմորեղեն ա դնում։ 90 գրամ եղավ, բայց ոչինչ։ Չենք նեվրայնանում ժողովուրդ, ես սա հանեմ դուրս, որովհետև ինձ կարակ է պետք է մյուս խմորեղենի համար։ Սա այսպես։ Հիմա գնացինք։ Ես այս խմորեղենը պատրաստեմ ու գնամ անցնեմ բյուրոյում, որովհետև ես այսօր ունեմ մի կին, ով Մեքսիկայից է, մյուսներ Ավստրալիայից է, եկել էին, այստեղ տուն են գնել եւ եկել էին իմ մոտից շորեր են գնել, գալու են վերցնեն, պատրաստեմ, որ գան տանեն։ 20 գրամ կաթ, 20 գրամ կաթ, այս ամենը կարող եք անել ձեռքով երեխեք ջան, բայց տարօրինակ է, չէ, ինքը խմորը 20 գրամ, 25 եղավ, մի քիչ ջրիկ կլինի, բայց ոչինչ։ Մի հատ մի տուփ վանիլին ալյուր ավելացնեմ։ Սիրելիներս, հիմա ինչ է անում ձեր Անայի դժկան։ Ձեր Անայի դժկան ավելացնում է 100 գրամ ալյուր։ Տեսնում եք, դաժե ալյուրն է քիչ երեխեք։ Տեսես քանի է պեչենի կլինի։ Լցնում ենք 15 գրամ քունջուտ։ Քանի որ Անայիթը Լիլի երկրից է եկել, 20 գրամ արեց։ Կանչում է եւ ինչ է ասում։ Նայեք, տեսեք խմոր այսենց եղավ երեխեք։ Հիմա ես մի հատ մակարոններս հանեմ։ Մի քիչ ալյուր անեմ։ Բայց տապուճկաներս հանեմ, որ վերևից շատ չնայեմ։ Խմորեղեն է, էլի, կիսա, բայց տարօրինակս նա է, որ սա ինքը չի, չեմ կարծում, որ սա կբացվի, չէ, կբացվի, նայեք տեսեք ինչ խմոր եղավ, հիմա ես սա դնեմ, թող մի քիչ սարի, այսենց, պատրաստեմ պեչենիներ քունջուտով, բայց ամուսինս ավելի շատ նա է հավանում, որ ամուսնուս համար, եթե ես մի բան պատրաստեմ, որ ես եմ սիրում, ես անընդհատ կարող եմ գնամ գամ աշկստեմ, աշխատում եմ չուտել, ես ընդհանրապես ճաշից արանքները ոչ մի բան չեմ ուտում, բացառությամբ որ մեկ-մեկ սոված եմ լինում, ասենք զգում եմ, որ 4-ի կողմերը կամ մի հատ միրգ ուտեմ, կամ մածու ինչ-որ տեսվի բան, անդադ մեզ բան ենք անում, զրկում ենք, որպեսզի մի քիչ ֆորմայի մեջ լինենք, բայց չի ստացվում երեխեք ջան, փուխլինքի, կակ փուխլինքի, բայց էլի եմ ձեզ ասում, հանկարծ էքստրեմների տակ չընկնեք, մենք կանք ոնց կանք տարիք գոյություն ունի մորֆոլոգիա եւ ասեմ ձեզ երեխեք ջան, այնքան տգեղ է, շատ տգեղ է, որ մեր հայ կանայք առաջ մեր հայ կանանց մոտ տես բան չի եղել,
Այսօր հայ կանայք մեկը մեկին ձեռ են անում, չաղ ես, ես ինչ ես, կոլոտ ես, ես էլ եմ դեզ ասում, դա ահավոր վատ բան է։ Մենք որոշում ենք, ով կուզի, որ ինքը ունենա մի 40 կիլո ավել քաշ։ Ոչ մեկը, ինչի մասին է խոսքը։ Անգամ որ բերաններդ կբացեն մարդիկ կան, որ իմ հետևորդներից չեն, հանկարծակի անգամ մտքներով էդ կանցնի, որ ես ինչ ասրա վիճակը, բայց երեխեք որտեղ ա գրած, որ պիտի բոլորս լինենք 36 ռազմեր։ Եկեք երեխեք շատ չխոսամ, անց 15-ը, անց 25 ժամանակ ունեմ, ես անցնեմ բյուրո, գնացինք։ Ահա սիրելիներս, մարդիկ կմտածեն, թե ամեն ինչը իր տեղն է, պաժալստը, մորացել եմ մեր լղացքը թողել եմ դուրսը, չնայած մեծ լղացք չէ, ամուսինս երեկոյան սիրում է ուտել միրգ, խնձոր հիմնականում, շատ ակուրատն ամուսին եմ, մոյ մուժ ակուրատն եմ, Սիրյոջկա, տակը թուղթ ա դրել, ասում եմ, այդքան ասում Սիրգեյ, ապսեի մեջ դիր, բայց ոչինչ, սրանից էլ եմ գոհ Հեռուստացույցի մոտ ինքը պատտանում մի հատ պեչենի, դրա համար ես պեչենի պատրաստում եմ իրա համար։ Ժողովուրդ ջան, ես ունեմ նաև լոլիկները չեմ պատրաստել, հիմա մտածում եմ ինչ անեմ, լոլիկները երևի թե եփեմ, թե դնեմ սարցախցիկը, երևի սարցախցիկը դնեմ, հավես չունեմ եփվելու, գնացինք դա։ Հիմա ինչ ենք անում սիրելիներս, մատանիները հանում ենք, լավ արդեն քարացել է, այսպես տափակացնում ենք, մի քիչ արուր անեմ, տակը որ չկպնի, ինձ թվում է, շատ քիչ ա լինելու, եթե շատ եք ուզում, ժողովուրդ ջան, մի 3 պորցիա արեք, նույնը կրկնեք տրայնոյով, 3 անգամով։ Հիմա տեսնենք, ինչ ա իրանից ներկայացնում պես պեչենիները։ Ու պատկերացրեք երեխեք, ինքը քաղցր չպահանջեց, կարող մոռացել ա քաղցր տերմոմիքսը։ Հիմա այս պեչենիները կան, իրանք ինքը 6 սանտիմետր, երև ես պուճուրներով կանեմ, և ես սրանով մեջուկը կհանեմ, տեսակ չէ, մեջը անցիկ կար, մի քիչ անորոտ ենք, որ չկպնի, հետո վրան պետք է ձուկսեմ, տարօրինակ, մարդ տարօրինակ, հիշում եք էդ երգերեխեք, եկեք հիմա տեսնենք ոնց ա ձեռքի ոտքի գնալու է, շատ զգուշ պետք է անեք երեխեք, ես երևի մի հատ մեթոդ անեմ, եկեք ես մի հատ մեթոդով աշխատեմ, իմ սուժը սպատյուրը որտեղ ա, իմ սուժ սպատյուրը, ամեն ինչ տեղն է, սա էր իմ սուժ սպատյուրը, հիմա եկեք սենց անենք երեխեք ջան, եկեք մի հատ այսենց, Ես մոռացել եմ, որ չէ, որ սրանցից էր դուրս գալու։ Սա։ Այս սպասվում է ձեզանից շատ նուրբ աշխատանք, նուրբություն և շատ հանգիստ, որը դա տված չի ոչ բոլորին սիրելիներս, սենց անենք եկեք, որ իմ համար ավելի հեշտ լինի և գիտեք ինչ, եկեք սենց անեմ, որպեսզի ինքը դուրս չգա և այսպես,
Ասեք голова работает, էլի։ Работает и как работает։ Նայեք սիրելիներս։ Գնամ տեսնեմ երևում է։ Իհարկե երևում է, այն դեռ ինչպես է երևում։ Այն դեռ ինչպես է երևում, հիմա ես ամյա այ այսենց անում, որ ինքը չչորանա, այս ես փակեք։ Հիմա եկեք դելիկատման, շատ դելիկատման անենք այն, և դելիկատման, ձերքիցս ընգներ էլ, ինչ որ երեխեք, փոքրիկ պեչենիներ է լինում, բայց գիտեք կարող եք ավելի հաստ անել, բայց ոչինչ, թող սենց փոքրիկ լինի, սա, բադամն ընգելա մեջը չի դուրս կա, գիտեք երեխեք, կարող եք նաև մեջը անցք չանել, մեն չի որ սենց ավելի սիրում է, օրիգինալ լիե պիչենի, վերնագիր է, օգտագործելուց առաջ սրբում եք լվանձեք, իսկ մեծ հանկարծ չլվանաք։ Ուրեմն դա թափում եք, թողնում եք միայն դեղնուցը և ամենակարևորը ավելացնում եք մի քիչ կաթ մեջը։ Սա է խոհանդոցը կնոջ, երբ որ ինքը աշխատում է և շտապում է և ժամը 12-ին 15 է պակաս և ամենակարևորը, որ ես ունեմ բավականին գործեր, երեխեք ջան, այս արմուրը արդեն բանա, ինչ են ասում, արդեն մախած է, տենց եմ դնում, մաղում եմ, նոր եմ դնում, իսկ այս արմուրը ես հիմա պետք է մաղը, որտեղ սրանով պատրաստելու եմ մյուս խմորեղենը, քիչ կաթ, գետ, Եթե ձեզ դուր է գալիս, ես տիպի բաղադրատոմսներ, երեխեկա ձեն հանեք, ինքան նորություններ սարքեմ, որ անգամ մեր հայ բլոգերներ, ովքեր որ ունեն խոհանոցներ, խոհարական ալիք, երեխեք, ես պուչուրիկ եկեք սեն ձրենք բլում։ Չէ, գիտեք մի ճանեք, եկեք սեն խարնեմ սրա հետ, այս ենք, կարողա փոքր մասա լինի վարվեր, ինչու վարվեր։ Ովքեր ունեն խոհարական ալիք, մի գուցե թե սա ձեր համար հետաքրքիր բաներ էլ կսովորեք էլի, նենց չի որ ամոթ բան չի սովորել երեխեք ջան։ Հիմա վերցնում եք ձուն և ձվի դեղնուցը կաթի հետ և քսում ենք վրան։ Թողնելու ենք 20 րոպե, նայեք, տեսեք ձեր ջեռոցի 170 աստիճանի տակ, իմ ճապոնական փուրն եմ միացել լրիվ, ինձ թվում այն մի լամպա բան եղել, հեսա աղբերս որ գա, մի հատ ասեմ բացի նայի կամ Սուսաննայի ամուսինն էլ է շատ ուժեղ այդ կողմից, երեխեք ջան։ Ահա սիրելիներս, մեր խմորեղենը, մեր բլիթները, հանեցինք պեչենիները, հիմա տեսնենք, ես թողել եմ լավ կարմրի, որովհետև մենք կարմրած ենք սիրում, դուք կարող եք սպիտակոտ հանել, բայց ոնց ասում է 20 րոպեից կհանեք, երբ որ ես թողնեմ սառի, համ տեսեմ, միասին կնայենք, ես հիմա արդեն մյուս խմորեղենն եմ սկսել, դա ձեզ ցույց չեմ տալիս, որովհետև արդեն ցույց եմ տվել, եւ հետո արդեն ռեզուլտատը ցույց կտամ։ Գնացինք։ Ժողովուրդ ջան, համ տեսենք։ Ուրեմն ես վրան լցրեցի շաքարի փոշի, բայց քրոջս հետ համ տեսեցի սա, բայց ես հիմա մի հատ հիմա նայեք երեխեք։ Նայեք տեսեք։ Գիտեք ինչ համի է նման հալվայի։
Երեխեք, սա պիտի սարքեք, շատ քիչ կարակ, շաքար աբսոլյուտման չկա շաքարավար, և սա գնա այս սիրուն ամանի մեջ, պրոստը պրելեստ, նայեք տեսեք, կարող եք դաժը պուդրան չլսնել է վրան, ինք արդեն շոկոլատը համով է, ես կաթնային շոկոլատով եմ արել, Սիրելիներս պատրաստեք ես խմորեղենը և չեք փոշմանի, շատ արտակարգ, խրտխրտան, հալվայի համով, շաքարավազ չկա մեջը, կարակ ընդամենը 80 գրամ և լինում է 17 հատ, դե հաշվեք, շատ արտակարգ համեղ, մեջը ինչա քունջուտ և նուշ, դուք կարող եք ինչ ուզում եք էնել ավելացնել, խոհանոցից ճաշասենյակից Նջասենյակ, եմը պատվերներ եմ ստացել, նատ բան եմ ուզում դες ուստամ, ես նորություն, երկու նորություն եմ ստացել, սև տավատ և չնես տավատ տեսել էիք արդեն և գեղեցիկ բան է բլուզ, հիմա ես երկուսը կխախնեմ և միասին կտեսնեմ, տեսնեմ որտեղ է այդ գծի, երկու բլուզ, սա, հուսում եմ, որ երկուսն եմ նույնը չեն պատվիրում, զախեց շրջակ կեսս որ հակել էի, վրա վերխնեք այրխիք, հատ երեխիք, տեսնեմ, վրա սևը որտեղ է, սա ով է, 34, վալա, եկեք հիմա փորձեմ և ցույց տամ ձեզ երեխեք եմ, եկեք փորձեմ, վաու, մանիֆիկ, ափսոս որ սատակից պիտի հակնեմ փոքր տոп, մայկա, չեմ սիրում, բայց ինչ արած, ուրեմն հետաքրքիր է, որ սա կարող եմ և հակնել որպես վադավասկա կոճակները հետևից կոճկեմ և կարող եմ հակնել նաև այսպես, ես սրանից պիտի նա փոքր ռազմերը զարկաստային, բայց ոչինչ, դա կախեմ գրեմ Անահիտ, գնացինք, եկեք փորձեմ և ձեզ ցույց տամ, եկա երեխեք ջան, իմ համար ենքան երկար էր, բայց ձեր համար մինուտշն է, էլի, ուրեմն, ասեմ ձեզ, ստացա իմ ջինսի ստաբակը, որ ասեցի, ինձ մեծ հիշողություններ բերեց, դիսկոյա տիպի է, բայց ինքը, մենք դիսկո ենք ասում այդ ժամանակ, ինքը կտոր է, սա կլասիկա է, սևը կլասիկա է, որ երբեմն ուզում ես լինել տոտալ լուկ սև, և ես անպայման մի ինչ-որ մի գոտիով առանձնացնում եմ, և այս գոտին և իմ բոթասները, սև տաբակ չունեի, ունեի ընդամենը երկու սև տաբակ, որը որ արդեն լիմիտի մեջ էր, և ես ուզում եմ այս տիպի սպորտային, ես չեմ սիրում բարձր, սա իսկական է, և ասեմ ձեզ, որ շատ հարմար։ Հիմա այս սրա վերխը ես նաև, նայեք տեսեք երեխեք, նայեք տեսեք իր աշխատանքը, ամբողջը թափանցիկ է, դրա համար ես տակից հակա փոքր տոպ, բայց երիտասարդները կարող եք հագնել առանց փոքր տոպի, եթե չունեք ինչ-որ բան ցույց տալու, փոր և մի քիչ էսենց մսիկներ, և մեր նման մարդիկ կարող ենք հագնել այնտեղ, որտեղ մեզ չեն ճանաչում, այսինքն երբ որ գնում եք արձակուրդ, ես չեմ հագնի տակից տոպ, ով է ինձ ճանաչում, ես ինքս իմ համար, ասենք ծով ես գնում, ինչ-որ միտեղ ես գնում, բայց էլի սազական չի 61 տարեկան կնոջը հագնել ուղղակի կրծքալով և ցույց տալ, քանի որ ինչ էլ ուզում ա լինի, եթե դա անգամ դուք նիհար եք, եթե անգամ դուք չունեք փոր, սպորտով զբաղվում եք և այլն, կա մի հատ տարիք, որը պետք է հարգենք սիրելիներս։ Հիմա ես սրա մյուս գույնել եմ պատվիրել, մյուս գույնը իմ շրջազգեստի գույնն է, ես հիմա այն ցույց կտամ և նաև ցույց կտամ շորտ, եթե չալարեմ, տեսնում եք երեխեք, սա ուղղակի, ինչ ասեմ, սա մատերիալը ամբողջ ամեն օր կարող ես հագիծը չանես։ Հիմա սա ես կհագնեմ սև բոթասների հետ կամ մոկասենների, նայեք տեսեք ինչքան լավն է։ Այ այսպես, գնացինք։ Այս կոճակների մոմենտ, ամեն ինչը մտածված է մեր ստիլիստի կողմից։
Ժողովուրդ ես հիմա հակա երկրորդ տարբերակը այդ բլուզի մայիչկա տիպի բան է, էլի։ Այդ շրջազգեստիս կտորն է նույն եւ ստիլիստը որոշել է նույն կտորից կարեն վերք եւ շատ լավն է, շատ հարմար։ Ես ուղղակի սա իմը կլինի ամբողջ ծմեր շատ հեշտ է հագնելը, վրայից հագնում ես մի սև բաճկոն կամ կուրտ կա հենց անթև եւ այլն եւ էլ կարիք չունես տակից հագնել ինչ-որ մի տոն։ Բայց ես հիմա ուզում առանց կամերայի մի հատ հագնեմ դա ուղղակի առանց մայիչկայի, տեսնեմ շատ է թափանցում։ Գնացինք։ Ահա ժողովուրդ ջան, ձեր Անահիտան առավոտը պատրաստեց երկու տարբեր խմորեղեն։ Սա ինչպես ձեզ ցույց տվեցի, հրաշալի խմորեղեններ պատրաստեք շատ արագ եւ շատ հեշտ։ Իսկ երկրորդ հարկում գտնվում է մեր խմորեղենը, էներգետիկ խմորեղեն է սա, շատ օգտակար։ Ես արդեն պատրաստել եմ սա, կարող եք դիտել իմ բլոգների մեջ։ Դե ինձ սիրելիներս, եկեք ավարտեմ իմ բլոգը, ձեզ ցանկանում եմ բարի դիտում, բաղադրատոմսը կգրեմ անպայման, պատրաստեք ես խմորեղենը, շատ համեղ էր, շատ։ Համբուրում եմ ձեզ, սիրում եմ ձեզ եւ ինչպես միշտ սիրելիներս ասում, պակա, պակա եւ բարի ախորժակ։